Սարգելի հետևողներ, այստեղ իրավիճակը լարվեց։ Վերնատարների վարորդները որոշեցին կրկին ճանապարհը փակել, նրանք ժամանակ էին տվել, որպեսզի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գներ Սանոսյանը գար։ Նրանց խոստացել էին, որ նախարարը գալու է, սակայն քիչ առաջ հայտնեցին, թե 14:30-ին պատրաստ է հանդիպել նախարարություն, ինչից հետո այսպիսի քայլի գնացել։ Ապել էր կույանը պատել։